Բարի երեկո, AMGA, Armenian Media Group of America հեռուստաընկերության եթերում հայ շոուն է Հովհանես Բաբախանյանի հետ։ Կարճատև գովազդային դադարից հետո ես կներկայացնեմ իմ այսօրվա հյուրին։ Մնացեք մեզ հետ։ Երևան պրինտինգն ապահովում է տպագրության բարձրագույն որակ։ Մենք մրցակցությունից դուրս ենք։ Երևան տպագրատու։ Հեռախոս 818-246-2770 կամ այցելեք www.yerevanprinting.net։ Երևան պրինտինգ։ If your child is having any difficulties completing their homework, needs additional educational assistance, or simply wants to improve their math, English, science, Armenian, and any other language skills, you may pick up the phone and call us now at 818-671-7986 SNL Academy to enroll your child in our program. We also provide a transportation service. SNL Academy. Inspire the future. Որոնաշարի խախտման հետևանքով ձեզ մոտ կարող է առաջանալ գլխապտույտ, հոդացավ, մկանային ցավեր, արյան շրջանառության խնդիրներ եւ այլն։ Glendale Physical Therapy and Rehab Center-ի համոզմամբ մասնագետները կօգնեն ձեզ առաջարկելով իրենց բուժման տարբերակները՝ բարձր տեխնոլոգիայով հագեցած սարքավորումներից մինչև իսկ մանուալ դրսում։ Մանրամասն տեղեկությունների համար զանգահարել 818-246-5200 կամ այցելեք 815 East Colorado փողոց 250 սենյակ Glendale, California։ Ձեր առողջությունը մեր առաջնահերթ խնդիրն է։ Գրգին բարի երեկո։ AMGA հեռուստաընկերության եթերում հայ շոուն է Հովհանես Բաբախանյանի հետ եւ այժմ ճիշտ պահն է ներկայացնելու իմ այսօրվա հյուրին։ Եվ այսպես, թույլ տվեք ներկայացնել։ Նա Երևանի Ալեքսանդր Սպենդիարյանի անվան Պետական Ակադեմիական Օպերային Թատրոնի բեմադրող ռեժիսոր է, բայց ես պետք է ասեմ, որ նա մեր հարգարժան կինոռեժիսոր Ռուբեն Քոչարն է։ Դիմավորեք, խնդրեմ, Ռուբեն Քոչար, բարի երեկո։ Ողջույն, Հովհանես։ Ռուբեն ջան, շատ ուզեցի այսպես ներկայացնեմ ամեն ինչը միասին, բայց հասկացա, որ սա ընդամենը մի փոքր մասն է քո արվեստագետ տեսակի, քանզի ես գիտեմ, որ դու նաև փայլուն գեղանկարիչ ես, նաև քանդակագործ, սցենարիստ, ինչ որ բան բաց թողեցի։ Հովհանես, մի քիչ որ շատ ասես, ոչ մի բանին չեն հավատա, մի բան ասա։ Ուրեմն ես ասում եմ այն ամենը, ինչը որ կա, եւ ինչին որ հավատում ես, ամենակարևորը դու հարգելիս։ Եթե արվեստագետ ինքը հավատում է իր ուժերին, նշանակում է նա կայացած է այդ բոլոր ասպարեզներում։ Լավ, ես սկսեմ իմ հարցերը։ Ռուբեն, ուզում եմ սկսենք սկզբից։ Երևի այսպես, ոչ թե նախնական կրթություն, այլ ուսուցիչներ, ովքեր քեզ տրամադրել են, ովքեր քեզ մղել են դեպի կինո արվեստ։ Մայր ասում է սկիզբը, մի անգամից գնում եմ դեպի սկիզբը, իսկ սկզբում ոչինչ էր, բանն էր միայն, եւ մեն բանից սկզբաներ եւ բանն էր, որ բան դարձավ։ Հիմա այտենց ու սկսվեց կյանքը։ Իհարկե ուսուցիչ, երբ որ ասում ես, դա լուրջ հասկացողություն է, եւ ես շատ կուզենայի, որ երբ որ ժողովուրդ իմանա, ինչ լուրջ բան է դա ուսուցիչը, որովհետեւ տարիների մեջ մի տեսակ ուսուցիչ հասկացողությունը գնալով կորցրեց իր այն արժեքը, ինչ որ մեր ազգը միշտ ունեցել է եւ պատվել է։ Ուսուցիչը շատ մեծ բան է եւ առանց ուսուցիչ ապրել չի լինում։ Բայց ասեմ, որ ես ունեցել եմ շատ լուրջ ուսուցիչներ, որտեղ ամենեն առաջին դա սկսվել է, քանի որ ունեցել եմ առաջին ուսուցիչը, դա եղել է իմ հայրը։ Շատ լավ։ Դա առաջինն է եւ վերջինն է։ Մեր պատվարժան Երևան Քոչարը։ Եվ դա է պատճառը, որ այդ ուսուցիչից հետո արդեն մնացած բոլոր ուսուցիչներին արդեն ես եմ ընտրում, որտեղ եթե ավելի ցածր են եւ գոնե չեն հասնում, արդեն նրանց հետ գործ չի ունենում։ Դրա համար բախտեն ճպտած, որ ես ունեցա հնարավորություն նաեւ ընտրելու։ Եվ նաեւ աստծո կամքը կար, որտեղ շատ լուրջ ուսուցիչներ ունեցա։ Շատ լուրջ։ Անունները տամ հիմա։
Կուզես։ Եթե կա ցանկություն, լավարիթով երկ եմ լավագույն ուսուցիչը։ Առաջինը կինոյում դա Լայերտ Վաղարշյանն էր, որը կինոյի մեջ ինձ մցրեց։ Աշխարհ ընկալելու համար ես ունեի շատ մեծ ուսուցիչ՝ Լուիզա Սամվելյան, Շեքսպիրա գետ արվեստի պատմաբան։ Իսկ հետո սկսվեց Ռուսաստանը։ Իսկ Ռուսաստանում էլի շատ լուրջ ուսուցիչներ ունեցա, բախտին շփտած, որտեղ դոկումենտալիստիկա եւ հերոստատեսության մեջ Լեոնիդ մոռացել եմ, մեծացել եմ, Լեոնիդ շատ մեծ ազնվորություն ու դոկումենտալ կինոյում։ Երկար ապրեցիք Ռուսաստանում։ Դե, ահագին, որտեղ այնուհետև կինո դպրոցում Լոցյանոյի մոտ եմ սովորել։ Շատ լավ։ Իսկ ամենակարևորը ստաժորություն անցել եմ Տագանկայի թատրոնում մեծ Լյուբիմովի մոտ։ Այո, այս ուզում եմ խոսել Տագանկայի թատրոնից ու Լյուբիմովի։ Կա ինչ-որ կուրիոզ կապված Լյուբիմովի հետ, շատ եմ հետաքրքրվել։ Դե, շատ կա։ Նախ ասեմ, հետո այդ թատրոնից վրա մեծ տպավորություն թողեց ու բոլորի վրա է թողել այն ժամանակներում, նամանավանդ Տագանկայի, որ ասում են, դա նշանակում էր դա թատրոնների թատրոնն է։ Որևէ ներկայացում նայելու համար պետք է հերթեր կանգնել, որպեսզի ճակատագիրը բերեցնես, որ ընդ որում պատահական։ Ես ընկա այդ դրոցը։ Ո՞նց ստացվեց։ Ո՞, դա շատ երկար է։ Բայց հումոր կա մեջը։ Որտեւ երբ որ ստաժորության հարցը լուծում էր, դեռ ամեն մեկի նշանակում էին Տագանկայի թատրոնը գոյություն չուներ այդ ցուցակի մեջ։ Լյուբիմով չէր վերցնում ստաժոր, պրինցիպիալ։ Դե բոլոր թատրոններ կան, իսկ ես ոնց որ միշտ էշի ականջում քնած եմ եղել, վերջում եկա, բայց ամենաախմախ թատրոնը ինձ են տվել։ Կարմիր Աստղի թատրոնն է, Դվայնի։ Ահա, Կրասնայց։ Հա։ Ամենատխուրը ես էի, բոլոր լավ թատրոններ էին ընկել, գնում էին։ Բան ես եկա հասա Մոսկվա, գնացի տեսնում ես թատրոնն է, զինվորականների, այն փայտերով փակած մի հատ պահական ես, դասին դրանք երկու տարով գնացել են Կամանջերովկա։ Ահա։ Էդ է գնացի դրսում։ Դե հետո որ դրսում չմնամ, խառնուեցին դերժանք պետություն կար, չէ՞, մինիստրություն, բան, ոնց մեր բանը։ Վերջը Լյուբիմին խնդրեցի, որ ինձ վերցրի։ Ահա։ Եվ բոլորը նենց էին ինձ նայում, պատկերացնում ես, չէ՞։ Էնպես չի, որ ամեն անգամ չի, որ ուշացողը վատտեղ է ընկնում։ Այո, որտեղ քրիստոնեության մեջ է կա, կապ չունի, ուշ ես եկել, թե շուտ ես եկել, կարևորը որ եկել ես։ Բրավո։ Եվ էդ էլ մյուս ուսուցիչ։ Շատ լավ։ Շատ լավ։ Ուրեմն բալետ ֆիլմ հասկացությունը ես ամենայն դեպս, հա, իհարկե հիշում եմ, ես ամենայն դեպս հիացած եմ այդ երևույթով, այն ինչ որ ես տեսա, ինչպես եկավ այս իդեան։ Ես չեմ կարողանում սա չկապել Երվանդ Քոչարի քանդակագործության հետ, որովհետև բալետը ինձ համար կինետիկ քանդակագործություն է, այսինքն շարժական քանդակագործություն է։ Կա այսպես։ Դե ամեն ինչ կարելի է կապել քանդակագործության հետ, գեղանկարչության հետ, իհարկե ամեն ինչն էլ կապված է իրար հետ։ Ու որ ասեմ, թե դա ոնց եկավ, եկավ էլի։ Եկավ էլի։ Եթե իմանանք ոնց է գալիս, հետո էլի կասեք արի։ Չէ։ Չենք իմանում, գալիս է, մնացած տարիները սպասել, թե մի բան կգա, թե չի գա։ Ու եկավ արեցինք։ Դա ինձ համար շատ մեծ տրամպլին էր, որտեղ դա ես չէի իմանում, որ ես լուրջ բան եմ անում եւ ընդհանրապես մի նոր կինոյի լեզու եմ անում։ Բայց արձագանքները այդ շրջանում ֆանտաստիկ էին, որտեղ ու ասեմ, որ նույնիսկ գնահատականները շատ մեծ էին։ Այն իմաստով, որ ես փաստորեն առաջին այդ փոքր պետական մրցանակը ստացա, ընդամենը 30 տարեկան էի։ Եվ այդ ֆիլմի համար էր։ Եվ այդ ֆիլմերի, 3 ֆիլմերի համար։ Եվ հետո դրա հետ միասին այն ժանակ շատ արժեքավոր էր, եթե դու դառնում էիր Սովետ միության կինոմատոգրաֆիստների անդամ։ Միության անդամ էր։ Հա, դա մեծ հասկացողություն էր։ Եվ ավելի շատ ես 27 տարեկանում դարձա, էլի այդ ֆիլմերի Սովետական միության կինոմատոգրաֆիստների միության անդամ։ Դա այդ ամեն ինչը, իսկ ամեն սկսվում են սկզբից, ինձ չի որ հետո է։ Եվ ալիք-ալիք կամաց-կամաց։ Ու ալիք-ալիք կամաց-կամաց եկանք նկարահանելու խաղարկային գեղարվեստական լիամետրաժ ֆիլմ։ Ես միշտ էլ խաղարկային եմ նկարում։ Այն դոկումենտալ ֆիլմերը, որոնք իմ հետևից գալիս են, էլի խաղարկային։ Դե բոլորի մեջ էլ որ նայում ես, եւ մի բան ասեմ, որ մի անգամ մեծ փելեշանը լավ բան ասեց, որ
տարբերս է դոկումենտալ ֆիլմ, որ ասում են ինչ են ասում, սուտ բան է։ Ամեն ինչն էլ գեղարվեստ պետք է ունենա, եւ ամեն ինչն էլ, ի վերջո դոկումենտալ ֆիլմն էլ ռեժիսորը ինքնա չէ՞ բեմ բանանում, իր աչքով է նայում բան, այդ չի։ Ամենադոկումենտալը մաքսիմում կարող ես ասել, ասենք քրոնիկալ բաները, որ սուղակի դնում նկար, բայց փաստագրություն, փաստագրություն, բայց այդ էլ արդեն, չէ՞, որ դու այդ ցակից նայում ես, այդքան ես տեսնում։ Որոման դու այդ ամբողջ քրոնիկա է, այդ պատմությունից այդ հատվածն ես վերցրել, ուշադրությունը։ Այո։ Հիմա ի՞նչ մեկ փոքր ժանկ երախա, որ ասած խողովակ ես սարկում նայում ես։ Արդեն քո վերաբերմունքը կա, թե ուր նայեցի։ Անխոս։ Վերջացավ արդեն։ Դա արդեն ինչի։ Մի խոսքով, ուզում ասեմ, բոլորի մեջ էլ դա կա, բայց աճումը, բայց որ լուրջ գեղարվեստական արդեն, որ մուտքը, դա սպասում է, պիտի գար, ուղղակի այդ տարիները, որը 90-ական թվականները բոլորս էի հիշում ենք ինչ էր, կինոն ընդհանրապես կանգնեց, կինոթատրոնները վերացան Հայաստանում, այսօր հազիվ շունչ են քաշում, հայտնվում են, վերացավ ու մեծ ֆիլմ անելը դա ուղղակի անընդհատ էր, դրա համար քամին փչեց, արդեն անտեր էս էլ հողին կպաճեց, փչեց, բերեց, գցեց էս երկիրը։ Շատ լավ, այս մասին մենք շարունակենք գովազդային կարճատև դաթարից հետո, լավ, իսկ այժմ գովազդն էր եթերում, մնացեք մեզ հետ։ ՀԱԶԱՐ 1985 թվականից սկսած Երևան Printing-ն ապահովում է տպագրության բարձրագույն որակ։ Մենք մրցակցությունից դուրս ենք։ Երևան տպագրատու։ Հեռախոս 818-246-2770 կամ այցելեք www.yerevanprinting.net։ Երևան Printing։ Եթե ձեր երեխան դժվարանում է ինքնուրույն կատարել տնային աշխատանքը, ունի հավելյալ օգնության կարիք կամ պարզապես ցանկանում է ամրացնել իր մաթեմատիկայի, բնական գիտությունների, հայոց լեզվի, անգլերենի կամ այլ օտար լեզուների գիտելիքները, ուրեմն առանց հապաղելու զանգահարեք 818-671-7986 SNL Academy եւ գրանցեք ձեր երեխային։ Մենք ունենք նաեւ տրանսպորտային ծառայություն։ SNL Academy, կառուցեք ձեր երեխայի լուսավոր ապագան։ Ռոնաշարի խախտման հետևանքով ձեզ մոտ կարող է առաջանալ գլխապտույտ, հոդացավ, մկանային ցավեր, արյան շրջանառության խնդիրներ եւ այլն։ Glendale Physical Therapy and Rehab Center-ի համոզ մասնագետները կօգնեն ձեզ առաջարկելով իրենց բուժման տարբերակները՝ բարձր տեխնոլոգիայով հագեցած սարքավորումներից մինչև իսկ մանուալ դերսում։ Մանրամասն տեղեկությունների համար զանգահարել 818-246-5200 կամ այցելեք 815 East Colorado փողոց 250 սենյակ Glendale, California։ Ձեր առողջությունը մեր առաջնահերթ խնդիրն է։ Մենք վերադարձանք ստուդիա եւ այժմ շարունակում ենք զրույցը կինոռեժիսոր, կինոսցենարիստ, գեղանկարիչ, քանդակագործ իմ լավ ընկեր Ռուբեն Քոչարի հետ։ Ռուբեն ջան, ինչպես եւ երբ հայտնվեցինք Միացյալ Նահանգներում, ինչ տեղի ունեցավ։ Արդեն մեր մինչեւ ռեկլամա ասեցի, որ քամին փչեց, Որտեւ այդ տարիներին մեծ քամիներ էին փչում։ Այո։ Եվ եթե մի քիչ պինդ կպած չէր հողին, բռնված չէր մի բանից, քամին քշում տանում էր։ Մենք խոսում ենք 90-ականների անցումային շրջան, այո։ Երկրաշարժից հետո շատ բան քանդվեց, փոխվեց։ Ուղղակի Հայաստանը բան չկար անելու։ Հետո ինձ անգես երբ որ եկա 92 թիվներ, որ եկա Միացյալ Նահանգներ, հենց Լոս Անջելոս, դեռ ժամանակ պատերազմը չէր սկսված։ Ուղղակի բան վիճակ էր։ Դից անհասկանալի վիճակ էր, տեսնում ես ոչինչ չես կարող անում, ես շատ հետաքրքիր էր, ասես կգնամ առիթ էր որ պիտի գայ այստեղ, դա էլ երկար պատմությունը մյուս անգամ, դե ինչ առիթ էր, բայց որ եկա ասես կգնամ մի հատ պալմայի տակ կնստեմ մի քանի օր, ծովին նայեմ, հետո գամ, հետո այդ պալմայի տակ նստելը 20 տարի դառա։ Վերջ։ Ու միջես էս։ Շնչվեցի, հա, ու մնացի։ Ահա, այդ պալման բռնեց, կրկեցի, չտողեց։ Շարժվում մնացի ես երկրում։ Շատ լավ։ Այստեղ երբ որ նոր է եկել, մի մարդու հանդիպեցի, շատ հետաքրքիր մարդ էր, ողորմածի հիմա չկա, մահացավ։
ասեց Ռուբեն, ինչքան ժամանակով ես եկել, դե ասի, գիտես ինչ կա եկել եմ, մի ամիս կմնամ, բան, հետո կգնամ, էլի, գլուխը տմդմ բացրեց, ասեց, գիտես, որ ես արդեն 30 տարի եկել եմ, որ ասում եմ մնամ գնամ, ու ինչ դու զեկա, պարզվեց, նա գիտեր ամեն ինչ. Ռուբեն ջան, որ տարիքում սկսեցիք նկարել? Գեղանկարչության մասին է խոսքը։ Դա, դա շատ գեղեցիկ պատմություն է, նմա որ ասեմ կասեն հնարեց, բայց չեմ հնարել, իսկապես տնցեր և վկաներ կան, որտև ուղի 33 տարեկան է։ Մինչ հետ չեք նկարել։ Ես ընդհանրապես, ոչ միայն չեմ նկարել, ասկի փորձել չեմ արել, խոսելուց նրանց գրիչով տետրակի վրա այդ ձևի, բայց մի որ շատ սիրուն եղա, որտև հորս ներկերը գտա, տանա, չպանր նա չէ, ճանապարհական էտյուդնիկը, բայց ինքը երբեք էտյուդնիկով չէ նկամ, թե որտեղից էր էտյուդնիկը, մեջը ներկերը կար, բան, իմ հնգերոջս շատ հայտնի այսօր օպերատոր Աշոտ Մոսյանը նստացրեցի, ասել եմ, նստի, այ օպերատոր, տեսնենք պետք է ի՞նչ բան այդ նկարելը, վրցիներն առան, դեն ներք բացել տեսել է, էլի գիտե այդքան բան։ Եվ իրա պորտրեն արեցի, և դա եղավ իմ առաջին նկարը ու սկսեցի պորտրեներից ու հիմա էլ, ունդվորում դա նկարիչները հետո են, վերջում են դրան հասնում, սկզբից ծառուբան են նկարում, ծով ջուրբան, հետո են մոտենում դիմանկարին, որտեղ դա տենց լուժբան է դիմանկարը, ես դիմանկարից սկսեցի, ու տենց գնաց, որ ասեմ ես տենց շատ նկարում եմ, չէ, դա այն ժամանակ, երբ որ կինոյով չեմ զբաղվում, արանքները, ոնց որ ասած, ազատ ժամանակ եմ սպառվում, սպառվելու որպես արվեստագետ, ու դրա հետ միասին հիմա տես ինձ ասեց իր նկարիչ, քանդակագործ, չէ, տենց չի, ես երբեք չեմ ասում, ես եմ նկարիչ, ես զբաղվում եմ, բայց վստահ ասում եմ, ես շատ լավ նկարիչ եմ, բայց դա իմ մասնագիտությունը չի, դա ես դրան ուղղակի զբաղվում եմ. Մասնակությունն այն, որ դու օրուցեր եք, դրա մասին մտածես, առավոտ վեր կնաս, աշխատես, այլապես ում ես պետք։ Նենց որ ես էտ չեմ, ես ավելի շատ կինոռեժիսոր և սենարիստ եմ, որտև ըտեղ եմ արթնանում առավոտյան, ըտեղ էլ քնում եմ։ Իսկ առաջին սցենարը ո՞րն էր։ Որ ճիշտ ասած չեմ իմ։ Գիտես, ինչի եմ այսպես հարցնում, որովհետև ուզում եմ հասկանալ այդ բոլորի կոմբինացիան, այս ամենի միացում ու ուզում եմ, ես հասկանամ, թե որից որն է շահում, որից որն է ավելի հարստանում, զարգանում։ Արդեն այդ բալետները արդեն իրա սենարիստ է այդեղ, բալետը որտեղ սենար էր արդեն, բայց հլը չէ հասկան, որ սենարիստ եմ, բայց լուրդ սենարի իհարկե սկսվեց այն ֆիլմից, որը կոչվում էր Հերոստրատոս, որին դու լավ հիշում ես։ Ոնց կարող չէ հիշել։ Այո, դա այդտեղ իհարկե ինձ հետ աշխատում էր Արմեն Վաճյանը, երկուսով սեցինք, բայց այդ ժամանակ հենց այդ կեսից հասկացա, որ ինձ սցենարիստ պետք չէ, դայց արդեն Արմեն Վաճյանի հետ սկսել էինք իհարգանք նրա, և իհարկե շատ լուրջ սազնավորություն է։ Իսկ հաջորդ ֆիլմը արդեն վերջացա, որովհետև ես հասկացա, որ ֆիլմ անելը դա չի նշանակում, որ ես ֆիլմ նկարող եմ, չէ, ես ասելիք ունեմ, եթե ունեմ, որ ես եկը գրեմ էլի։ Իհարկե։ Ոչ թե ես նկարում եմ, ես ֆիլմ չեմ անում նրա համար, որ ասենք դա իմ աշխատանքն է, ֆիլմ անեմ, որ փող աշխատեմ։ Չէ, ես ասելիք ունեմ, ես այդ ասելիքն ուզում եմ արտահայտել կինոյի միջոցով, բայց ասելիքն էլ նա ես պիտի գրեմ, իմ ասելիքը խմորիչը չի գրել, չէ։ Հենց այդ։ Շատ լավ։ Շատ լավ։ Իսկ եթե ասենք դիալոգների կամ ինչ-որ խնդիրներ եք ունենում, չէ, իհարկե, դիալոգները ինչ-որ մեկին վերցնում եք, որպես օգնական։ Չեմ վերցնում, բայց շատ խորհրդակցում եմ, չեմ վերցնում, որտեղ դիալոգներն էի մոտ շատ լավ է ստացվում, թութթու աչքով չտա, բայց ինչքան էլ լավ է ստացվում, հարցուփորձ ես անում, որտեղ լավ ընկերներ կան, լավ մասնագետներ կան, որոնց հետ կյանքում շփվում ենք, դժվար բան չի ցույց տալ, մարդն նայ ասի լավ է, չստեմ գիծ է, գնում է տեղում ենք։ Շատ լավ, գերազանց։ Ես ընդհանրապես նկատել եմ, որ
կոնկերները, քո երկրպագունները, քո քեզ շրջապատող մարդիկ իսկապես հիանում են քո ֆիլմերով։ Քո ֆիլմերի մասին ասում են, այնպիսի ֆիլմ չի, որ կարող ես միացնել ինչ որ բանով զբաղվել ու ձերքի հետ այդպես նայել, այլ այն ֆիլմերից է, որ պետք է մեր հին սովետական լեզվով ասած սենյակում լույսը հանգցնես, միացնես հեռուստացույցը, նստես եւ ուրախadir նայես։ Ես լավելին ասեմ, այդ հեռուստացույցը իմ ճշնամին է, եւ ես ուղղակի չափերի պատճառով ես ուղղակի ինձ վատ եմ զգում, երբ որ ֆիլմերը հեռուստատեսությամբ ցույց են տալիս, որտեղ միանգամից ես հասկանում թե ինչեր եմ կորցնում, ինչ հանդիսատեսի ինչ ինֆորմացիաներ չեմ տալիս, որտեղ իրանք այսինքն չեն հասնում ես դեր, որտեղ հեռուստատեսությունը շատ տխուր բան է, որտեղ տանը միացնես, մեկ այնտեղ երեխան լացա լինում, կինը խոհանոցում կանչում է կամ հա մյա 10 մեզ գնամ ջուր խմեմ գամ, մինչև գնում գալիս ես, այնտեղն էս բաները ասում, հե հե, հասկանում ես, դրա համար ես նախընտրում եմ, որ այդ մին ֆիլմերը պետք է դալիճում նայես, ընդդեմ լույսն է պետք հանգցնես, հիմա էլ կինոթատրոններում ես մի քիչ լույս են թողնում, վախենում եմ, որ եթե լույս հանգցնեմ, մարդիկ մանավանդ Ամերիկայից է եկել, եթե գիտեք, չէ, որտեղ լույս հանգցնում են, մարդիկ կընկնում են, հետո սու մու բան, դրա համար լույս են թողնում կինո դալիճում, բայց ես առաջներում տեսնել մութ էր եւ ամբողջ իլյումինացիան եւ մոգական հասկացողությունը տեղ ասկսում, երբ որ դու մթության մեջ մնում ես այդ լույսի աղբյուրի, այդ աշխարհի հետ, ու դա է կարևորը, իսկ որ կողքդ լույս կա, տեսնում ես կողքը մեկը նստած արդեն չեղա, դի մութը լինի, շատ լավ, որտեվ ֆիլմը մոգական բան է։ Հիշենք, որ ֆիլմը, կինոն, կինոաշխարը մոգական բան է եւ դրա համար պետք է իսկապես Ռուբեն Քոչարի առաջարկածով մթության մեջ նայել, որպեսզի կարողանաս վայելել ամեն միլիմետր քառակուսի, այնինչ կատարվում է էկրանի վրա։ Ձեր ֆիլտրությամբ մենք ընդհատվենք եւս մեկ կարճատև գովազդային դաթարով եւ հետո կշարունակենք։ ՀԱՀ 1985 թվականից սկսած Երևան Printing-ն ապահովում է տպագրության բարձրագույն որակ։ Մենք մրցակցությունից դուրս ենք։ Երևան տպագրատու։ Հեռախոս 818-246-2770 կամ այցելեք www.yerevanprinting.net։ Երևան Printing։ Եթե ձեր երեխան դժվարանում է ինքնուրույն կատարել տնային աշխատանքը, ունի հավելյալ օգնության կարիք կամ պարզապես ցանկանում է ամրացնել իր մաթեմատիկայի, բնական գիտությունների, հայոց լեզվի, անգլերենի կամ այլ օտար լեզուների գիտելիքները, ուրեմն առանց հապաղելու զանգահարեք 818-671-7986 SNL Academy եւ գրանցեք ձեր երեխային։ Մենք ունենք նաեւ տրանսպորտային ծառայություն։ SNL Academy, կառուցեք ձեր երեխայի լուսավոր ապագան։ Ողնաշարի խախտման հետևանքով ձեզ մոտ կարող է առաջանալ գլխապտույտ, խոդացավ, մկանային ցավեր, արյան շրջանառության խնդիրներ եւ այլն։ Glendale Physical Therapy and Rehab Center-ի համոզ մասնագետները կօգնեն ձեզ առաջարկելով իրենց բուժման տարբերակները, բարձր տեխնոլոգիայով հագեցած սարքավորումներից մինչև իսկ մանուալ դերսում։ Մանրամասն տեղեկությունների համար զանգահարել 818-246-5200 կամ այցելեք 815 East Colorado փողոց 250 սենյակ Glendale, California։ Ձեր առողջությունը մեր առաջնահերթ խնդիրն է։ Մենք վերադարձանք ստուդիա եւ ես հիշեցնեմ, որ մենք զրուցում ենք կինոռեժիսոր Ռուբեն Քոչարի հետ։ Հիմա նաեւ այդ դալիճի վրա, այդ մթության, երբ որ կիսատ թողեցինք, ասեմ, որ այ հիմա որ նայում ես սերիալները, այսական հերոստատեսությամբ ցույց տալու բանա, որտեղ թե կարող ես գնաս այդ տարանքում լողանաս, բանանես, հետ գաս, ոչինչ չես կորցնում, էլի շարունակում ա պատմությունը։ Մի քանի անգամ կրկնվում է, մյուս քարակտերը գալիս պատմում է թե ինչ եղավ, թե ինչ զգացած լինելու։ Մինչև գնում է դուրը բացի հետ գա, այդ արանքում լիքը բան կարող ես անել, բայց լուրջ կինոյում դրա վրա ժամանակ չեն կորցնում։ Եթե պիտի ցույց տրվի ֆիլմ, գնում ես մինչև դուրը, որտեղ պիտի իմաստ կա, այլապես չեն ցույց տալիս։ Այո, այո, այո։ Մենցոր ես խորդ կտամ, որ այդ հաճույքը, հաճույքի չզրկեք ձեզ, անպայման կինոթատրոն գնացեք, որտեվ ձեզ թվում է դա ֆիլմը տեսել եք, ֆիլմ դուք չեք տեսնում, ֆիլմը միայն եւ միայն կինոթատրոնում է տեսնվում, եւ
Եթե չեք գնում կինոթատրոն, ուրեմն դուք էս կյանքում այդ մի բանը չեք ստացել։ Շատ լավ։ Իսկ ինչ կասեք այն ֆիլմերի մասին, որ դուք նկարահանել եք հենց հեռուստատեսային ֆորմատի մեջ, բայց ես չեմ ուզում այս բառը ասել, որովհետև ասում եմ, ուզում եմ, որ սխալ եմ անում, որովհետև ես ինքս մասնակցել եմ այդ ֆիլմի, այսպես ասած, գլխավոր դերակատարն եմ եղել, բայց շղթայի մասին է խոսքը, էլի հեռուստատեսային ֆորմատի մեջ, գեղարվեստական ֆիլմի մտածողության մեջ էր, բայց այնուամենայնիվ, ոնց կարելի էս հարցը լուծել։ Այդ հարցը չի լուծվի, որովհետև ես հասկացա, որ դա իմ կողմից մեծ սխալ էր մտնել հեռուստատեսության մեջ եւ փորձել անել ֆիլմ։ Ես որտեվ երբ որ ասում եմ ֆիլմ, ես շատ լուրջ եմ վերաբերվում, բայց պարզվեց սերիալ առած այսպես չի լուրջ վերաբերվել, որտեվ ինքն է քեզ լուրջ չի վերաբերվում, ես իր այդ լուրջ վերաբերվում, բայց մենք շատ լուրջ վերաբերվեցինք, դրա համար շատ գեղեցիկ ֆիլմ էինք անում, բայց մեր պրոդյուսերը մեզ այդ լուրջ չվերաբերվեց, շատ անլուրջ մարդ դուրս եկավ։ Ինչևէ, աստված իրա հետ ճանապարհը շարունակեց, բայց դա միակ ֆիլմը չէր, կարծեմ հետո բանալին արվեց, միատ էլ եղավ, դա էլ ուղղակի դա էլ մեկ ուրիշ փորձ էր, որովհետև ես այն ժամանակ արդեն ասում էի եւ փորձում էի հեռուստատեսության, ինչպես ասած, տերերին հասկացնել, որ պետք չի ֆիլմ անել, որ մի տարի, երկու տարի գնում է, ինչի նման է, լավ ձեռս արդեն 20 ամսանոց, 25 ամսանոց, մի ամս ֆիլմ պետք է արվի, ասենք եթե երկար ֆիլմ ես անում, ասենք 1 ամսվա համար շատ լավ է, դու մյուս ամիս ուրիշ թեմարա, որտեղ հիմա պատկերացնում եք, այդով պետք է լինի այս սցենարիստ գրողը, որ նստի այդքան գրի, այդ սարսափելի բանն է, այդ նշանակում այդ մարդու նախ հերն է սանուցում, հետո այդ մարդները արդեն ջուր ա գրում էլի, հա, ոնց կարող է երկու տարի մի հատ բանի մասին գրես, ծիծաղել է էլի, ուղղակի համ գրողն ա մեղք, համ նայողն ա մեղք, էլ խաղացողները չեմ ասում, մեղք ու մեղք են թաղվում են էլի դրա մեջ։ Դրա համար ուղղակի ես փորձ արեցի եւ ուզեցի ցույց տալ, որ պետք անել ֆիլմ, մաքսիմում ասենք մեկ լավ, թող 2 ամիս տևի։ Այո։ 2 ամիս սյուժե, որը պատմում ես, ուղղակի չես հասցնում դրա համար։ Ոչ թե նրան հիմա դուրս է գալիս, որ դու հատուկ ձգում ես, որ 2 տարի գնաս։ Հասկանում ես։ Այո։ Չեղավ, իսկ այս դեպքում ուղղակի երկար ասելիքը դրա համար։ Բայց իհարկե սերիալը իմ կյանքը չի, որտեվ երկար խոսելն էլ բանակ դեր չէ, դա ոչ միայն դժվար բան, այդ նշանակում ուղղակի լավ չի աշխատում, պետք է երկար ես խոսում, ճիշտ ասելը թե կարճ ասես, այդ գիտեք չէ, մեկը շատ մեծ մարդիկ են եղել, իր այդ նամակագրական կապ ունեն, ես որտեղ անունների բան ունեմ էլի, եւ ասում եմ կներես, ասում եմ նամակս երկար է, որտեղ ժամանակ ճունի, հա, որ մտածի ավելի սեղմ ասա, որ սեղմ գրել էլի, հասկանում ես, դրա համար ֆիլմը սեղմ է, գոնե 2 ժամի մեջ վերջացնես քո ասելիքը, որը եթե 2 ժամ ես վերցնեմ, ինչ 10 տարի կարող եմ ֆիլմ անեմ այդ 2-ը։ Հա, եթե ձգես բացես, բայց շատ լավ։ Ուզում եմ խոսենք վերջին աշխատանքի մասին, ինքնանկար, որի պրեմիերան վերջերս կայացավ Հայաստանում, դա լուրջ ֆիլմ էր, իհարկե կոմատնել էր էլի խառը այդ ֆիլմի մեջ, ու դու դեռ ֆիլմը չես տեսե, ուղղակի զգում ես, որ դի լավ լինի, համոզված եմ, բայց ես ասեմ, որ այդ ֆիլմը եթե մի օր կտեսնեք, կլսեք, անպայման գնացեք նայեք, որտեվ ինքը շատ լուրջ ֆիլմ է ինձ համար, եւ կարծում եմ բոլոր նայողների համար, արդեն ինչի՞ եմ տենց վստահ խոսում, որտեվ անցել ենք այդ ճանապարհը ու գիտենք, որտեղ խոսվում է հոգեվոր աշխարհի մասին և շատ լուրջ բաների մասին, համենայն դեպս այնպիսի բաների մասին, որ մեր քրիստոնյա ազգը հաստատ կարոտ է դա լսելու, և նոր ասելիքներ են, այն չի, որ ինչ-որ կրկնվում ենք, շատ լավ, նոր մտքեր են բացվում, դա իհարկե լրիվ նոր վերաբերմունք է, նոր մտքեր, և շատ քրիստոնեաբար մտածած, մոտեցած, ես ուզեք առանձնացնել մարդկանց, ում շնորհիվ կարողացաք իրականացնել այդ անպայման, ես հիմա դրան պիտի մոտենայի, որովհետև եւ ընդհանրապես իմ բոլոր ֆիլմերին էլ ես ունեցել եմ մարդիկ, որոնք ներդրումներ են արել, հիմա տեսած եմ, հավատացել, վստահել են ձեզ, հասկացել որ դա դժվար է, կա շատ դժվար է, բայց դրա հետ միասին դուք պիտի ունենաս այդ վստահությունը, բայց մի հատ էլ ուրիշ բան կա, պիտի ճակատագիր ունենաս, որ լուրջ մարդու հանդիպես,
որտեղ ամեն մարդու հետ չես կարող ճանապարհ գնալ եւ ինչ որ բան ստեղծել։ Դու ամեն մարդ չեր գա քեզ հետ։ Ես օրինակ միշտ հոսակցության մեջ սենց դեպքերում հիշում եմ եւ շատ ցավում եմ, որ մեր ազգը ունի մի հատ, որը կկովի իհարկե, սենց չի մնա, մի հատ բացասական կողմ ունի, որ այն մարդիկ, որոնք մեր ազգի ներկայացուցիչներ են, յաներ են, յանը տարածները չէ, յաներ են, հասկանում ես, եւ Աստված նրանց հաջողել է իրենց բիզնեսի մեջ եւ ունեն այդ հնարավորությունը ֆինանսավորելու, մեցենատ դնելու, բայց Աստված չի շնորել մտքի թռիչք եւ չունի այն ճաշակը եւ այն որակը, որին կարողանա ինքը ֆինանսավորի։ Սա ամենեն կարևոր բանն է, որտեվ ֆինանսավորող բարերար լինելը դամենակ այն չի, որ փող տվես, ում ա տալիս։ Ինք ամեն մարդու չի տալիս, ինք տասներում հավանումը իր հավանածն է, մեզ պետք չի։ Ստիպված սենց մի բան կա։ Եվ երբ որ նայում ես աշխարհին ու տեսնում ես, թե ինչ գործերի են մարդիկ կամ բարերարներ մեծանալ, որոնք փող են դրել, ու տեսնում ես, թե դրա տակ ով է կանգնած, այնքան լուրջ մարդ, որը ստեղծում են մեծ արվեստ։ Իհարկե։ Այս կապակցությամբ ես ուզում եմ ասեմ, որ ես Փառք Աստծո հանդիպել եմ մի հատ այդպիսի մարդու, իսկապես շատ տարօրինակ լավ իմաստով ես դեպքում հետաքրքիր մարդ։ Հա, հա։ Գրիգոր Հարությունյան, որը անակնկալ ազնվորություն է։ Այ մարդ, որ իսկապես ինչ որ գումար է ներդնում, որպեսզի ստեղծվի արվեստի գործ, եւ չեն սպասում ինչ որ որ հետ կա, կլնի, կլնի, չլնի, չի, եւ ինքը գիտեր, մենք նզբան ենք ստեղծում, որ դա ինչպես հին հայերն են ասում, կասվի ֆիլմ չէ, էլի։ Այո, այո։ Հատկանում եք, սա ամեն մարդու բան չի, եւ այդ ֆիլմի մեջ էլ է խոսում, արվեստը չի կարող հեշտ լինի։ Արվեստը ամեն մարդու բան չի։ Դա դու պետք է պատրաստ լինես դա հասկանալու, ինչպես պետք է պատրաստ լինես Քրիստոսին հասկանալու։ Այո։ Շատ լավ։ Մշակույթն է պահում երկիրը։ Մշակույթն է պահում ազգը։ Էսպես է, մշակույթով է ներկայանում ազգը։ Ես որ ասեմ մշակույթ, մեկ-մեկ մտածում են, թե ասում եմ հենց դերասանի գործը կամ ասենք թե կինոն։ Չէ, մշակույթ, ընդհանուր մշակույթ հասվածը, դա մեր լեզուն է, մեր մասշտոցը, մեր գրականությունը, մեր խոսքը, մեր ամեն ինչը։ Եվ տա Աստված, որ մեր մեքենասները ունենան այնքան ճաշակ եւ կարեւորության գիտակցում, որպեսզի իսկապես ներդնեն բարձր արվեստի վրա։ Ասեմ, հա, հա, ավելի։ Նախ այդ փողերը, որ աշխատում են, դու ուղեղով աշխատած ելնեն։ Երբ որ ուղեղով աշխատում են, ուղեղով է ծասում են։ Բայց երբ որ աշխատում են առանց, տենց էլ ծասում են, տենց էլ կյանքը գնում է, մենք էլ ընկած հետևներից քաշեն գալիս։ Լավ։ Վստահ եմ, որ դուք շրջապատված եք ձեզ գնահատողներով, վստահ եմ, որ ամեն ինչ լավ վիճակում է, եւ խոսենք ապագա գործերի մասին, գոնե մեկը առանձնացնենք ու վստահ եմ, որ արդեն կա մեքենաս, որը կօգնի իրականացնել գործը։ Ապագա կա, ապագան միշտ էլ, ասում եմ, հույսը վերջում եմ անում, միշտ էլ հույս կա, որ լավ է լինելու, միշտ էլ Աստծո կամքով հայտնվում են այդ մարդիկ, եւ մարդել նմանը նմանից է չէ տեսնում։ Այո։ Տենց էլ այդ հանդիպումներ, իհարկե, այս դեպքում էլ, երբ որ Գրիգորի հետ մենք հանդիպեցինք, այս այն դեպքն է, նմանը նմանին հանդիպեց։ Զգողականության օրենքն աշխատում է։ Այո, եւ շատ պատահական, եւ ոչ մի կապ չունեցող ոնց որ թե բիզնեսի գործի վերումով, եւ նենց էլ չի եղել, որ ես գնացել եմ իր դուռը։ Սենց եկել խաչվել է մեր ճանապարհները։ Իհարկե ծրագրեր կան, ծրագրերը մեծ են, հիմա չգիտեմ, ասեմ, հետո աչքով կտանք, արի ավելով չխոսենք։ Ուրեմն չասենք, որ կատարենք։ Այո։ Այդ լավ բաներ կան, այլապես էլ ինչ ենք ապրում։ ՀԱԶԱՐ 1985 թվականից սկսած Երևան Printing-ն ապահովում է տպագրության բարձրագույն որակ։ Մենք մրցակցությունից դուրս ենք։ Երևան տպագրատու։ Հեռախոս 818-246-2070 կամ այցելեք www.yerevanprinting.net։ Երևան
printing. If your child is having any difficulties completing their homework, needs additional educational assistance, or simply wants to improve their math, English, science, Armenian, and any other language skills, you may pick up the phone and call us now at 818-671-7986 SNL Academy to enroll your child in our program. We also provide a transportation service. SNL Academy. Inspire the future. Ողնաշարի խախտման հետևանքով ձեզ մոտ կարող է առաջանալ գլխապտույտ, խոդացավ, մկանային ցավեր, արյան շրջանառության խնդիրներ եւ այլն։ Glendale Physical Therapy and Rehab Center-ի համոզ մասնագետները կօգնեն ձեզ առաջարկելով իրենց բուժման տարբերակները, բարձր տեխնոլոգիայով հագեցած սարքավորումներից մինչև իսկ մանուալ դրսում։ Մանրամասն տեղեկությունների համար զանգահարել 818-246-5200 կամ այցելեք 815 East Colorado փողոց 250 սենյակ Glendale, California։ Ձեր առողջությունը մեր առաջնահերթ խնդիրն է։ Անչափ շնորհակալ եմ հրավերս ընդունելու, ներկա գտնվելու այս հաղորդման համար։ Ես եմ շնորհակալ, Հովհանես։ Գերազանց բացատրեցիք այն, ինչը որ շատ կարևոր է, որ հնչի կայացած արվեստագետի բերանից։ Ես դեպքում ձեզ խնդրեմ։ Ո՞նց ես։ Լավ եմ։ Ես շատ ուրախ եմ։ Ինչ որ ակնկալում էի։ Ես իմ կապը չեմ կորցրել Հայաստանի հետ, Փարք Տիրոջը, ես տեսնում եք, որ ամեն տարի գալիս եմ, ինքնանակս նշվեց այնտեղ։ Ես դա եմ ուզում ասել։ Իմ թատրոնը, իմ կինոն, իմ ընկերները, քո ֆիլմերը Ռուբեն ջան, որովհետև Հայաստանում քեզ շատ սիրում են, քեզ շատ գնահատում են։ Իսկ ես առաջ հայաստանի չկա։ Միշտ սպասվում ես այնտեղ, ու այս անգամ էլ որ եկա, տեսա ինչպես ընթունեցին։ Հա, Փարք Տիրոջը։ Շատ կարևոր է։ Հոբելյանական օրերը ոնց անցան։ Փայլուն։ Նա ծոր ես հպարտ եմ, որ քեզ նման ընկեր ունեմ։ Ու ես շատ կուզենայի, որ մեր հեռուստատողները ուրախ լինեն, որ քեզ գոնե շապտը մեկ անգամ տեսնում են։ Շնորհակալ եմ։ Կապ ունի ու մետ։ Կապունի, կապունի։ Շնորհակալ եմ Ռուբեն ջան, եւս մեկ անգամ հրավերնելու համար։ Ես իմ լավ ընկերների ձեռքը միշտ սեղմում եմ հաղորդման ավարտին։ Դե հարգելի հանդիսատես, հարգելի հեռուստադիտող, ես միշտ ասում եմ հանդիսատես, որովհետեւ ինձ համար հեռուստատեսության այս հաղորդումը նաեւ հանդիսություն է, դուք իմ հանդիսատեսն եք։ Դե ինչ, ավարտվեց այսօրվա հայ շոուն, եւ եւս մեկ անգամ հիշեցնեմ, որ իմ հյուրը Ռուբեն Քոչարն է, բայց մինչ եզրափակել ես ուզում եմ Ռուբենին խնդրել, եթե ունի մի բան ասելու, որովհետև Ռուբենը շատ կարճ ու շատ սիրուն ֆրազեր է ասում, ես ուզում եմ որ որևէ բանի, եթե որևէ բան ունես հեռուստադիտողին ասելու։ Քեզ ունեմ ասելու։ Հիմա ես նայեցի քեզ էկրանի վրա ու տեսա, որ իսկական Թումանյան ես։ Հիմա բացեմ կարճ, պատրաստվում եմ Հովհանես Թումանյան ֆիլմ անել, եւ Հովհանեսի մեջ Թումանյան եմ տեսել։ Ունեցած որ հիշեք, որ ով է իմանում։ Դե ինչ, ես միանգամից արդեն կաստինգի կարիք չունեմ, ադիշնի կարիք չունեմ, ես արդեն դեր ստացա եթերում։ Շնորհակալ եմ անջով, մնացեք մեզ հետ, եթերում հայ շոուն էր, AMG-ի հեռուստաընկերության եթերում, և ես, Հովհանես Բաբախանյանս, ձեզ ասում եմ, մնացեք մեզ հետ։